Հայաստան-Եվրամիության համաձայնագրի մասին. Նոյեմբերի 24-ին Բրյուսելում ստորագրվեց Եվրամիության եւ Հայաստանի Հանրապետության միջև համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագիրը։ Փորձենք հակիրճ ներկայացնել դրա բովանդակությունն ու կարևորությունը։ Համաձայնագիրն անդրադառնում է Հայաստան-Եվրամիություն գործընկերության բոլոր ոլորտներին. Քաղաքական, իրավական, տնտեսական, էներգետիկ, բնապահպանական, կրթական, մշակութային, Ղարաբաղյան հակամարտության, քաղաքացիական եւ այլն։ Քաղաքական մասով պայմանագիրը նախատեսում է համագործակցություն Հայաստանում ժողովրդավարական ինստիտուտների զարգացման, կոռուպցիայի դեմ պայքարի, մարդու իրավունքների պաշտպանության մակարդակի բարձրացման, դատաիրավական բարեփոխումների եւ այլ հարցերում։ Պայմանագրի համաձայն կողմերը պետք է համատեղ ջանքեր գործադրեն տարածաշրջանում պատերազմների կանխման, միջազգային համագործակցությունների, հողերի լվացման ու ահաբեկչության դեմ պայքարի, զանգվածային ոչնչացման զենքերի տարածման կանխարգելման, ինչպես նաև տարածաշրջանում անվտանգության զարգացման ուղղությամբ։ Ղարաբաղյան հակամարտության մասով համաձայնագիրը ամրագրում է, որ այն պետք է լուծվի թե պետությունների տարածքային ամբողջականության և թե ժողովուրդների ինքնորոշման իրավունքի սկզբունքների հիման վրա, բացառելով ուժի և ուժի սպառնալիքի կիրառումը։ Եվրոպական միությունը պարտավորվում է աջակցել հակամարտության խաղաղ կարգավորմանը։ Ստորագրված պայմանագրով Հայաստանը պետք է հարգի օրենքի գերակայության և մարդու իրավունքների ու հիմնարար ազատությունների, դատական համակարգի անկախության, արդարադատության մատչելիության, մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայով նախատեսված արդար դատաքննության իրավունքները։ Կողմերը պետք է համագործակցեն ազատության, անվտանգության և արդարադատության, անձնական տվյալների պաշտպանության և այլ ոլորտներում։ Համաձայնագրով նաև նշված է, որ Հայաստանն ու Եվրոպական միությունը պետք է սկսեն երկխոսությունը հայաստանցիների համար Շենգենյան վիզաների ազատականացման ուղղությամբ։ Տնտեսության ոլորտում կողմերը պետք է համագործակցեն Հայաստանում մանր ու միջին բիզնեսի զարգացման, փոխադարձ առևտրի զարգացման, հարկային ու մաքսային մարմինների բարեփոխումների, որոշ ստանդարտների փոխադարձ ընդունման, ներդրումային միջավայրի բարելավման և այլ ուղղություններով։ Ավելին, Եվրոպական կողմը աջակցելու է Հայաստանին էներգետիկ անկախության բարձրացման, էներգետիկ ենթակառույցների դիվերսիֆիկացիայի և միջուկային անվտանգության հարցերում։ Համաձայնագրով ամրագրվում է նաև բնապահպանության, առողջապահության, հանքարդյունաբերության ու գյուղատնտեսության զարգացման հարցում կողմերի համագործակցությունը։ Պայմանագրով առանձին կարգավորվում են կրթության, գիտության ու երիտասարդությանը առնչվող հարցերը։ Մասնավորապես նշվում է, որ պետք է հատուկ ուշադրության կենտրոնում պահել մասնագիտական և բարձրագույն կրթությունը, որպես աշխատատեղեր ստեղծելու բանալի, ինչպես նաև կրթության և վերապատրաստման համակարգերի արդիականացումը։ Պայմանագրի իրագործման համար ստեղծվելու է երկկողմ գործընկերության խորհուրդ և գործընկերության կոմիտե, իսկ այս բոլոր դրույքների իրականացմանը հետևելու է Հայաստան-Եվրամիություն խորհրդարանական խումբը և քաղաքացիական հասարակության հարթակը։ Կողմերը պարտավորվել են քաղաքացիական հասարակության հետ պարբերաբար քննարկել համաձայնագրի կիրառման ընթացքը և հաշվի առնել վերջիններիս կարծիքը։